Վարդան վարդապետ այգեկցի, խրատներ, ոխակալության, ատելության, մախանքի, բարկության, նախանձի և այլ բազում մանր մեղքերի մասին, որոնք Սուրբ գրքերում կոչվում են շնչական. Բնագրում շրջականք. Ոխակալությունը մեծագույն չարիք է և վիթխարի գազան։ Այն մշտապես սատանայի գործ է, որովհետև առաջինը ոխը նա պահեց և մարդուն հանեց դրախտից։ Տերը հիրավի դատապարտում է ոխակալին, թե թողություն չունի դատաստանի օրը, որովհետև գործակից է չարին։ Բոլոր զգայական և հոգևոր մեղքերի մայրը ոխակալությունն է, որովհետև ոխակալը մախում է եղբորը, հակառակվում է, գրգռվում։ Իսկ ով ոխակալ չէ, նման է Աստու որդուն, չի նախանձում, չի գրգռվում, չի մախում, քեն ու վրեժ չի փնտրում, նաև չի ատում որևէ մեկին, այլ Աստծո սիրով սիրում է իր եղբորը և չարի փոխարեն բարի է հատուցում։ Ինչպես պատվիրեց մեզ Աստված, այս շնչական մեղքը թեպետ և փոքր է թվում, սակայն կատարյալ չարիք է, երբ որևէ մեկը գործում է այն և չի զղջում։ Քանզի Քրիստոսը սահմանեց, ով մեղք է գործում, ծառայ է մեղքին, Հովանես 34, ով մեղք է գործում, ծառայ է մեղքին։ Ուրեմն, ով փոքր մեղք է գործում, փոքր մեղքի ծառայ է, սակայն թե մեծին, թե փոքրին, ծառայող ամեն ոք միապես ծառայ է կոչվում։ Նա նման է այն հմուտ որսորդին, որին առյուսները չկարողացան սպանել, և երբ նա անհոգ ննջեց, եկան տկար աղվեսներն ու անզոր ճագարները և սպանեցին նրան։ Նմանապես էլ մենք, եթե մեծ մեղքեր շնություն, սպանություն կամ մի ուրիշ ծանրագույն մեղք չգործեցինք, այլ միայն բամբասեցինք, խեղ կատակեցինք, հեգնեցինք, մախացինք, ատեցինք, ահա Աստծո սիրելիներ, չսպանվեցինք առյուծից, այլ տկար աղվեսներից։ Քրիստոս ասաց, ամեն մի դատարկ խոսքի համար հաշիվ պիտի տաք դատաստանի օրը, Մատթեոս ԺԲ 36, ամեն մի դատարկ խոսքի համար հաշիվ պիտի տաք դատաստանի օրը, ով հանիրավի բարկանում է իր եղբոր վրա, մարդասպան է, ով նայում է անամոթաբար, շնացավ աչքով, առաքյալը դատապարտում է բամբասողին և շողոքորդին, իսկ Տերը դատաստանի արժանի է համարում եղբորը հիմար և տգետ ասողին։ Մատթեոս 22։ Առաքյալը դատապարտում է բամբասողին և շողոքորդին, իսկ Տերը դատաստանի արժանի է համարում եղբորը հիմար և տգետ ասողին։ Հակառակությունն ու գրգռությունն այն են, որ մարդ միշտ խռովարար է լինում և հորդորում է ուրիշներին աղաղակ և խռովություն բարձրացնել, իսկ ինքը հեռու է մնում։ Ով ատում է եղբորը, մարդասպան է, առաջին Հովանես 15, ով ատում է եղբորը, մարդասպան է։ Մախանքն այն է, որ ծածուկ ոխով այրվում և ծխում են մտքում, ինչպես կրակը հարդի տակ։ Մախանքն այն է, որ ծածուկ ոխով այրվում և ծխում են մտքում, ինչպես կրակը հարդի տակ։ Նախանձն այն է, երբ տեսնում ես մեկի բարիքը խեղդվում և հույժ տրտմում են, ինչը հակառակ է Աստծուն։ Նախանձն այն է, երբ տեսնում են մեկ ուրիշի բարիքը խեղդվում և հույժ տրտմում են, ինչը հակառակ է Աստծուն։ Չարակնելն ու հաճաղելն այն է, որ երբ Աստված ընկերոջն ունեցվածք է տալիս, հույժ խոցվում են և չեն կամենում տեսնել կամ լսել եղբոր մասին։ Չարակնելն ու հաճաղելն այն են, որ երբ Աստված ընկերոջն ունեցվածք է տալիս, հույժ խոցվում են և չեն կամենում տեսնել
կամ լսել եղբոր մասին։ Այս աղտերը, որոնց մասին խոսեցինք, ծնում են ոխը, մախանքը և նախանձը, որովհետև միանման են սրանք և նույն գործին են կատարում։ Առաքյալը բամբասողին դասեց պոռնկի և մարդասպանի հետ և հանեց արքայությունից, որովհետև առաջին չարիքը քսությունն ու բամբասանքն են, որովհետև Սատանան օձի միջոցով Եվայի մոտ բամբասեց Աստծուն։ Առաքյալը բամբասողին դասեց պոռնկի և մարդասպանի հետ և հանեց արքայությունից, որովհետև առաջին չարիքը քսությունն ու բամբասանքն են, որովհետև Սատանան օձի միջոցով Եվայի մոտ բամբասեց Աստծուն։ Կատարյալ չար է նա, ով նախատելով բամբասում է եղբորը։ Մարիամն էլ նախատելով բամբասեց Մովսեսին և Աստված բորոդ դարձրեց նրան և ասաց. «Ինձ բամբասեցիր և ոչ թե Մովսեսին»։ Թիվք ժբտ 1-10։ Թեպետ նա արդարացիորեն բամբասեց, որովհետև ասաց, «Եթով բացի կին առավ», և այդպես էր, բայց նախատելով բամբասեց. Ուստի բնավ պետք չէ չարախոսել որևէ մեկին կամ նախատասեր լինել, որ Սատանան չուրախանա, թույլ մի տուր որևէ մեկին քեզ մոտ բամբասել, մի ընդունիր մահացու չար դեղը քո լսելիքում, ինչպես քո մայր Եվան արեց, որ չմեռնես հոգով, ինչպես նա մեռավ, և չարաչար չբորոտվես, ինչպես Մարիամը. Թույլ մի տուր որևէ մեկին քեզ մոտ բամբասել, մի ընդունիր մահացու չար դեղը քո լսելիքում, ինչպես քո մայր Եվան արեց, և որ չմեռնես հոգով, ինչպես նա մեռավ, և չարաչար չբորոտվես, ինչպես Մարիամը. Սուտ վկայողը Հուդայի գործակիցն է, որովհետև այն ինչպես նաև մատնությունն ու ընկերոջ դեմ որոգայթ լարելը սպանություն են։ Սուտ վկայողը Հուդայի գործակիցն է, որովհետև այն ինչպես նաև մատնությունն ու ընկերոջ դեմ որոգայթ լարելը սպանություն են։ Երթվելն արգելեց Քրիստոս և թույլ չտվեց որևէ բանով անգամ գլխի մազով երթվել, Մատթեոս 34, որովհետև վատն այն է, որ երթումն ուրացությամբ է լինում։ Դրա համար էլ Տերը ընդհանրապես հրաժարեցրեց երթվելուց. «Վայ մեզ եղբայրներ, ով կարող է փրկվել, որովհետև բազում անգամ երթվում և երթումն ուրանում է ամեն մեկը»։ Եվ սուտը շատ է, քան ճիշտ է։ Անողորմների բաժինը, պարգևն ու վիճակը հայտնի են, այդ մասին փոքրինչ նշեցինք ողորմածների վերաբերյալ ճառում, որովհետև Սատանան անողորմ է և անողորմների հետ կլսի «Հեռացեք ինձնից»։ Անողորմների բաժինը, պարգևն ու վիճակը հայտնի են, այդ մասին փոքրինչ նշեցինք ողորմածների վերաբերյալ ճառում, որովհետև Սատանան անողորմ է և անողորմների հետ կլսի «Հեռացեք ինձնից»։ Սպանությունը մեծ կորուստ է, որովհետև Տերը բանսարկուի մասին վկայում է, թե «Ի սկզբանե մարդասպան է», որովհետև մեղքով սպանեց Եվային։ Կայինը եղավ երկրորդ մարդասպանը, որովհետև սպանեց Աբելին, իր եղբորը, և բացեց նոր չար ու դառնատեսակ դուռն աշխարհում։ Կամովի գործած սպանությունը խիստ չար ու ծանր լուծ է։ Երկաթի բեռ։ Ակամա գործածն ավելի թեթև է, քան
կամավորը պատերազմում սպանելն ավելի թեթև է, քան այն, որ ծառայեն առնում ու սպանում։ Բայց եթե հնար լիներ, ավելի լավ կլիներ չսպանելը, որովհետև սրա ծանր լինելու պատճառով է աղոթում մարգարեն և ասում. «Փրկիր ինձ Արյունից, Աստված իմ»։ Սաղմոս Ծ 16. «Փրկիր ինձ Արյունից, Աստված իմ»։ Եվ ապա ասում է. «Կցնցա իմ հոգին քո արքայության մեջ»։ Սաղմոս Ծ 16. «Կցնցա իմ հոգին քո արքայության մեջ»։ Եվ դարձյալ ասում է. «Չգնացի նրանց Արյունոտ ժողովներին, որովհետև Արյուն է հեղվում խիստ սաստիկ և խղճի խայթը»։ Սաղմոս Ծ 16. «Չգնացի նրանց Արյունոտ ժողովներին, որտեղ Արյուն է հեղվում, իսկ խիստ սաստիկ է խղճի խայթը»։ Դրա համար նաև եկեղեցին է միշտ աղոթում և ասում. «Փրկիր մեզ Արյունից, որ իշխանություն ունես հոգիների և մարմինների վրա»։ «Փրկիր մեզ Արյունից, որ իշխանություն ունես հոգիների և մարմինների վրա»։ Ապա իսկապես վայ մարդկային ցեղին, քանզի հիրավի անթիվ իզուր արյունայեղություններ են տեղի ունենում աշխարում, ինչ պիտի պատասխանեն այեղ դատաստանի Ատյանում, քանզի ասաց Նոին. «Ձեր Արյունը բոլորից կպահանջեմ»։ Ծննդոց Թ 5. «Ձեր Արյունը բոլորից կպահանջեմ»։ Եվ ցորենի գինու և այլ պետքերի ազնի վաճառողը չէ, որ նզովվում է աստվածային գրքերում, այլ նա, ով արծաթի սիրո համար ագահությամբ ճանում է նվազեցնել ընդունված և աստծո կողմից սահմանված չափից ավելի, լինի քիչ թե շատ։ Ցորենի ու գինու և այլ պետքերի ազնի վաճառողը չէ, որ նզովվում է աստվածային գրքերում, այլ նա, ով արծաթի սիրո համար ագահությամբ ճանում է նվազեցնել ընդունված և աստծո կողմից սահմանված չափից ավելի, լինի քիչ թե շատ։ Այսպիսով, ով սահմանված չափից նվազեցնում կամ թերակշռում է, նա նզովված է սուրբ գրքում, որովհետև ագահության ախտն է դրդում նրան այդ անել։ Հավասարապես զրկել է նշանակում և լեռներում հափշտակելը և տան կամ գյուղում գողանալը և մաքսը և վաշխը և կաշարքը և իզուր տուգանքը և մշակի վարձը չտալը։ Սրանց հավասար է ժլատ վաճառքը, երբ մեկը նվազեցնում է չափը կամ կշիռը։ Առավել չար է և աստվածային գրքերում նզովվում է նա, ով կիրակի օրը չի մեծարում և չի պատվում։ Առավել չար և աստվածային գրքերում նզովվում է նա, ով կիրակի օրը չի մեծարում և չի պատվում։ Աստված կդատապարտի նրան, որովհետև աստվածային գիրքը թագավորական և տերունական օր անվանեց այն, որովհետև Աստված նրանում սկսեց առաջագործությունը և նրանում ստեղծեց լույսը, հրեշտակներն ու վերին երկինքը։ Նաև կիրակի օրը ժողովրդին հանեց Եգիպտոսից, և կիրակի օրը Բեթխեհեմում կույսից ծնվեց ինքը, հոր բանը, Հիսուս Քրիստոսը, և կիրակի օրը հարություն առավ մեռելներից և քանդեց դժոխքի գոյացությունը։ Կիրակի օրը նա պիտի գա երկնքի ամպերով և մեզ հարություն պիտի տա մեր գերեզմաններից, և պիտի տա իր սիրելիների վարսքը վերջին կիրակի օրը, երբ լրանա 7 դարը։ Սա պիտի լինի 8-րդ դարասկզբի առավոտյան, այն ժամին, երբ մեր Տերը հարություն առավ գերեզմանից։ Սա պիտի լինի 8-րդ դարասկզբի առավոտյան, այն ժամին, երբ մեր Տերը հարություն առավ գերեզմանից։ Սա այն դարն է, որը չի անցնելու հավիտյան, այլ մնալու է անսպառ, նաև ցերեկ և գիշեր չի լինելու այնտեղ։ Ապա հիրավի աստվածային գրքերից մեզ հրամայվեց, որ պատվենք կիրակի օրը, որքան կարող ենք և որքան թույլ է տալիս ժամանակը։ Կիրակի օրը մարմնով հանգստանանք 6 օրվա աշխատանքից, նաև մեր հոգին հանգստացնենք խոստովանելով 6 օրվա մեղքերը։ Այդ օրը նաև գրքերով մխիթարվենք եկեղեցու դռանը,
որովհետև երեք ավետարանները, որոնք ընթերցվում են Կիրակի օրը, նախանշում են երեք փողերը. Յուղաբերից ավետարանը նախանշում է առաջին փողը, երբ կենթանիներին կմահացնի, իսկ ընտրյալ արդարներին հարություն կտա և կդարձնի վերին Երուսաղեմի ժառանգորդներ։ Առավոտյան արձակման ավետարանը խորհրդանշում է միջին փողը, որ հարություն կտա բոլորին, իսկ ճաշու ավետարանը նախանշում է դատաստանը, երբ դատավորը կբազմի զարմանագործ և անձեռակերտ աթոռին, և կասի Ադամի սերուններին եկեք կամ գնացեք և այլն։ Ապա իրավացի կերպով գրվեց, որ ով իր ծուլության պատճառով մնա տանը և չլսի երեք ավետարանների ձայնը, այնպիսին չի լսի փողի ձայնը։ Ով իր ծուլության պատճառով մնա տանը և չլսի երեք ավետարանների ձայնը, այնպիսին չի լսի փողի ձայնը։ Իսկ նա, ով առողջ է մարմնով և կատարյալ հասակով և առանց մեծ պատճառի նախքան պատարակի ավարտը, ճաշակում է որևէ բան կամ էլ ծուլության պատճառով չի գնում պատարակի, նզովքներով փակված է կանոնական հրամաններով։ Իսկ նա, ով առողջ է մարմնով և կատարյալ հասակով և առանց մեծ պատճառի նախքան պատարակի ավարտը, ճաշակում է որևէ բան կամ էլ ծուլության պատճառով չի գնում պատարակի, նզովքներով փակված է կանոնական հրամաններով։ Դրա համար աղաչում եմ, պատվեցեք Կիրակի օրը և փախեք նզովքներից, որոնք դրվեցին նրանց համար, որոնք չեն պատվում այն, բայց դու ով եղբայր տես գերագույն և հրաշապարտ Կիրակի օրվա պատիվն ու ահեղ լինելը, որովհետև հոգեշունչ գրքերը հրաման չեն տալիս ծնկի գալ այդ օրը, ճակատը գետնին հասցնելով, ինչպես անում եք 6 օրերին և երկրպագել Աստծուն, ոտքի վրա մի քիչ խոնարվելով և մատների ծայրը միայն գետնին հասցնելով։ Դրա համար աղաչում եմ, պատվեցեք Կիրակի օրը և փախեք նզովքներից, որոնք դրվեցին նրանց վրա, որոնք չեն պատվում այն, բայց դու ով եղբայր տես գերագույն և հրաշապարտ Կիրակի օրվա պատիվն ու ահեղ լինելը, որովհետև հոգեշունչ գրքերը հրաման չեն տալիս ծնկի գալ այդ օրը, ճակատը գետնին հասցնելով, ինչպես անում ենք 6 օրերի, այլ երկրպագել Աստծուն ոտքի վրա և մի քիչ խոնարվելով և մատների ծայրը միայն գետնին հասցնելով։ Ապա տես, թե նա, ով առանց խտրություն դնելու մարմնի օրենքներով է գործում Կիրակի օրը, ինչպես մյուս օրերին, որքան նզովքներով է կապվում Աստվածաշունչ գրքում։ Չծնրադրելու պատճառն այս է, մեր հայր Ադամը չարից խապված ընկավ անեստների այս աշխարհը գերակատար բարձունքներից։ Նույն օրինակով էլ մենք մեր մոր որովայնից գլխի վայր ենք ծնվում և ընկնում երկիր, նմանվելով մեր հայր Ադամին, քանի որ մանուկը մոր որովայնում ոտքի վրա է գլուխը վերևում, իսկ վերջին ամսին իրեն ստեղծող Աստծո հրամանով շրջվում է գլխի վայր, և խոնավ խավարային բանտում նրան կենդանի է պահվում թաղանթապատ։ Գլուխը որովայնի դրան մոտ է և ամեն օր փնտրում է ելքը։ Դրա համար Աստվածային գրքերը նզովում են նրան, ով այդ ժամանակահատվածում ամուսնությամբ մերձենում է իր կնոջը, որովհետև վնասակար է և շատ է պատահում, որ մանուկը խեղդվում է։ Եվ առաջին պատճառի համար, որ Ադամը գլխի վայր ընկավ երկիր, մենք նույն խորհրդով 6 օր ծունր ենք դնում և Աստծուն, և գլուխը գետնից հասցնում, իսկ Կիրակի օրը չենք խոնարվում գետնին, այլ ոտքի վրա ենք երկրպագում Աստծուն, որովհետև Քրիստոս հարություն առավ մեռելներից Կիրակի օրը, և մեզ ոտքի հանեց մեղքերի կործանումից և կրապաշտության կորստից, նրան փառք այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։
Վարդան վարդապետ այգեքցի խրատներ, կարդաց Արման Ժորայի Բալյանը։ Վարդան վարդապետ այգեքցի խրատներ, բղձախոսների մասին, որոնք հայհոյում են Աստծուն։ Բղձախոսն առավել չար գազան է, քան դառնաշունչ վիշապ օձը, որի մահաբերդույնը իր չար ժանիքների մեջ է։ Քանզի առաջին վիշապի դառնագույն և պիղծ թույնն է բնակվում նրա լեզվի վրա, քանզի չար հայհոյությունը, որ կար քարբ իժի կոկորդում և բերանում, գալիս բնակվում և հանգչում է պղծախոսի բերանում և շրթունքներին։ Անիծյալ օձը, որ չարաչար բնակվեց մեր մայր Եվայի սրտում և խորհուրդներում, սողալով գալիս և սողոսկելով ու հույժ ցնցալով տեղավորվում է պղծախոսի մտքում և հոգում։ Այն անճորնի և հաղթանդան վիշապը, որը մահացու դեղերով լցրեց իր ականջները և փոխանակ փաթաթվելու կործանար թզենուն պինդ փաթաթվեց մեր նախամայր Եվայի պահանոցին և լանջին, կրկին գալիս և անբաժան կերպով փաթաթվում է պղծախոսի կրսքին ու պարանոցին։ Ա ավելի վատթար կորուստ, քան Եվայի խապվելն է, որովհետև նա բացահայտ չանարգեց Աստծուն, այլ միայն չհնազանդվեց նրա հրամաններին, իսկ պղծախոսն անարգում է Աստծուն և չի զարհուրում դողալով։ Դրա համար աստվածային գրքերը հերդվածողների հետ դասեցին նրան, որ նա առավել չար ու ծանրագույն մեղք է, քան շնությունն ու գողությունը, քանզի ամեն մի մեղք գործելիս փափկանում է և պարարտանում է մեր մարմինը, իսկ պղծախոսի հայհոյությունը ոչ մի օգուտ չի բերում մարմնին, այլ հուշ ծանր բեռ է հոգու համար։ Ապա հիրավի գրվեց, դժողքի հրեղ են հատակում պղծախոսների բերաները լցված կլինեն որդերով, որոնք միշտ կուտեն այրելով ու մորմոքելով նրանց, որովհետև Աստծո պատկերակցին անարգելով գազանի պատկեր դարձրեցին։ Ապա հիրավի գրվեց, դժողքի հրեղ են հատակում պղծախոսների բերաները լցված կլինեն որդերով, որոնք միշտ կուտեն այրելով ու մորմոքելով նրանց, որովհետև Աստծո պատկերակցին անարգելով գազանի պատկեր դարձրեցին։ Նույն է սպասում նրանց, ովքեր չար նախատինքներով անարգում են երեսն ու ճակատը, որը մեռոնով է դրոշմված։ Իսկ Փրկիչը հրամայեց, ով ձեզ անարգում է, ինձ է անարգում, Ղուկաս Ժ 16, ով ձեզ անարգում է, ինձ է անարգում, որովհետև Քրիստոս իր անունով մեզ կոչեց և քրիստոնյաներ անվանեց։ Եվ եթե մեկը սրբությամբ ինձ ճաշակի, նա կբնակվի իմ մեջ և ես նրա մեջ, Հովանես Ժ 57, եւ եթե մեկը սրբությամբ ինձ ճաշակի, նա կբնակվի իմ մեջ և ես նրա մեջ։ Եվ առաքյալն ասում է, ովքեր մկրտվեցին ի Քրիստոս, զգեստավորվեցին Քրիստոսով, Գալատացի Ղ 27, ովքեր մկրտվեցին ի Քրիստոս, զգեստավորվեցին Քրիստոսով։ Տեսնում ես, որքան չար ու աններելի անօրենություն է պղծախոսությունը, քանզի քրիստոնյային անարգելուն պես անարգանքը բարձրանում է առ Քրիստոս։ Իսկ ինչպես թողություն կունենա նա, ով անահ և անընդհատ անարգում է Աստծուն։ Կրապաշտության ժամանակներում այրում էին նրան, ով անարգում էր կուրքին, և Աստված Մովսեսին ասաց, նույնպես և դուք արեք Աստծուն անարգողների հետ։ Դեպք եղավ, երբ մի մարդ անարգեց Աստծուն և Մովսեսը քարկոցելով այրեց նրան, այնուհետև ուրիշ ով կհամարձակվեր անարգել Աստծուն։ Կրապաշտության ժամանակներում այրում էին նրան, ով անարգում էր կուրքին,
Եվ Աստված Մովսեսին ասաց. Նույնպես եւ դու քարեք Աստուն անարգողների հետ։ Դեպք եղավ, երբ մի մարդ անարգեց Աստուն եւ Մովսեսը քար կոչելով այրեց նրան, այնուհետեւ ուրիշ ով կհամարձակվեր անարգել Աստուն։ Առ եթե հնար եւ կամ ժամանակ լիներ, որ երբ մեկն անարգեր Աստուն, քար կոչեին կամ այրեին նրան, թերևս ոչ մեկը չէր համարձակվի նման չար այոյություն գործել։ Բայց վայ մեզ, որովհետեւ ան անտանելի չարիք է, երբ ամեն բերան աներկյուղ եւ համարձակ անարգում է Աստուն, եւ սա դարձավ ընդհանուր երևույթ, ինչպես այլ անօրենությունները, որոնք կատարվում են աշխարհում։ Եվ չկա մեկը, ով քննելով հոգա խափանել այս անկարգ գործը։ Բայց վայ մեզ, որովհետեւ ահա անտանելի չարիք է, երբ ամեն բերան աներկյուղ եւ համարձակ անարգում է Աստուն, եւ սա դարձավ համընդհանուր երևույթ, ինչպես այլ անօրենությունները, որոնք կատարվում են աշխարհում, եւ չկա մեկը, ով քննելով հոգա խափանել այս անկարգ գործը։ Երկնայինները զարմացան Աստուի իմաստության վրա եւ հիացան սքանչանալով, թե ինչպես է Աստված անձրև տալիս կամ դալարեսնում բույսն այնտեղ, ուր Աստուն ուղված անարգանքների ձայն է լսվում։ Երկնայինները զարմացան Աստուի իմաստության վրա եւ հիացան սքանչանալով, թե ինչպես է Աստված անձրև տալիս կամ դալարեսնում բույսն այնտեղ, ուր Աստուն ուղված անարգանքների ձայն է լսում։ Աստծո մարմնով աշխարհ գալուց առաջ բազում եւ անթիվ էին մարմնավոր եւ շնչավոր մեղքերը, սխալներն ու հայհոյությունը, սակայն երբ աշխարհում ծագեց Աստված գիտության լույսը, Տիրոջ կողմից հրամայվեց «Այոն այո լինի եւ ոչը ոչ»՝ Մատթեոս 37. Դրանից հետո մարդիկ համարձակվեցին եւ քիչ-քիչ ստեղծելով անարգանքի առիթներ սկսեցին հայհոյել դստերը, մորը, կնոջը եւ ապա մարդկային պատկերը։ Վերջինիս հետ էլ աշխարհում սառեց եւ ցամաքեց սերը, եւ մարդիկ թուլացան հավատից եւ Աստուն դարձին անարգանքի առարկա։ Վայ մեզ եւ եղուկ Ադամի բոլոր սերուններին, որովհետեւ միայն քրիստոնեության անունը մնաց մեր մեջ, իսկ բարի գործերն ու աստվածպաշտությունը հեռացան մեզանից, եւ առավել խիստ վտանգավոր է մեզ համար, երբ մեր պարզ եւ հստակ լեզվով մարդիկ հայհոյալից խոսքեր են ասում, քանզի չար մշակ Սատանան քրիստոնյա ժողովրդի մեջ ցանեց հերձվածի որոմը, եւ տեսավ, որ հերձվածը չար մտածավ հայոց ազգի, ինչպես նաեւ այլ քրիստոնյա ազգերի մեջ, եւ հնարեց ու ճանաց վրեժխնդիր լինել, եւ ցածկապես մեր ազգին սովորեցրեց մի այլ գործ, որ հավասար է կորստյան հերձվածին, քանզի հերձվածողներն ասացին, հայրն անսկիզբ չէ, մեկն ասաց որդին հավասար չէ հորը, իսկ մյուսը թե հոգին հավասար չէ որդուն, եւ մի այլ մեկը թե Տերը առաջոք շրջեց աշխարհում եւ ճշմարտապես չէր մարդացել, մի ուրիշն էլ թե Մարիամը չծնեց Աստուն այլ սոսկ մարդու, եւ այլ անթիվ հայհոյություններ ու հերձվածներ, որոնք գրեցին հերետիկոսները։ Սակայն այս ամենը չար մտածավ մեր ազգի մեջ, եւ բանսարկուն մեր ազգին սովորեցրեց բղծախոսության հայհոյությունը, եւ ամեն օր համարձակորեն անարգել է տալիս Աստուն, հայհոյում է հրեշտակին եւ քահանային, եւ նա, ով անարգում է Աստուն, ում է արդյոք կամենում պաշտել։ Զարմանալի է այս «պաշտես Աստուն եւ դառնալով անարգես Աստուն»։ Արդասա ինձ, ինչ բանի համար Աստված շնորհակալ լինի քեզնից իրեն անարգելու, թե նախատելու, թե պաշտելու եւ երկրպագելու համար։ Արդասա ինձ, ինչ բանի համար Աստված շնորհակալ լինի քեզնից իրեն անարգելու եւ նախատելու, թե պաշտելու եւ երկրպագելու համար։ Ով մարդ, ինձ թվում է դու նման ես այն խելագար հիմարին, որը գնաց թագավորի մոտ եւ երկրպագես նրան, իսկ հետո ոտքի կանգնելով թագավորի դիմաց լիբերանով թքեց նրա երեսին, եւ մերձականները սրախողող արեցին նրան։ Արդ այսպես կլինի նրա հետ, ով պաշտում է Աստուն եւ հետո դառնում անարգում է նրան, բայց պատահում է նաեւ, որ Աստված բարկանում է բոլոր մեղքերի համար եւ ժամանակ առ ժամանակ ցասում է բերում աշխարհի վրա։
Բղծախոսության համար Աստված առավել շատ պատուհաններ է բերում աշխարհին, սով, անժամանակ, մահ և այլն, և եթե ետ չդառնանք և չապաշխարենք, ապա վերջին օրը հրով կդատի մեզ։ Իսկ բղծախոսության բացատրությունն այս է, երբ մեկը անարգում է Աստծուն հայհոյությամբ, Աստծու առջև հիշվում է արածների մեղքը, այդ ժամանակ շարժում են Աստծու աթոռները, որոնք բազմաչակ երոբեներն ու սերոբեներն են, որոնք ճանում են հրեղեն սրով ջնջել մարդկային ցեղը, իսկ ներող և համբերող Աստված սաստում է նրանց, որ հանդարտվեն և սպասեն մինչև դատաստանի օրը, որովհետև անեզր է նրա քաղցրությունը և շատ է ցանկանում մեր դարձը։ Ուստի աղաչում եմ ձեզ, նայենք Ահեղատյանին և տոթապենք բոլոր մեղքերից, առավել ևս փախչենք բղծախոս հայհոյությունից և մյուսներին էլ խստորեն խրատենք, որ ճահայու են Աստծուն, Աստծուց դրված պարտավորություն կա իշխանների վրա, որոնք իշխանություն ունեն սաստելու, խրատելու, պարտադրելու և հանդիմանելու բոլոր նրանց, ովքեր գտնվում են իրենց իշխանության ներքո, որպեսզի բղծախոսությամբ չհայհոյեն Աստծուն։ Առավել ևս մեծ պարտավորություն կա հոգևոր առաջնորդների վրա, որ հոգ տանեն հոտին և ամեն ժամ մշտապես ուսուցանեն ամեն տեսակ արդարության և բոլոր մեղքերի մասին, որպեսզի աշխարհի բոլոր իշխաններն ու առաջնորդներն այստեղ բարի օրինակ լինեն, և մենք հանդերձյալ աշխարհում անվախճան բարի հանգիստ է ժառանգենք մեր Տեր Իսուս Քրիստոսով, որն օրնյալ է ամեն ինչում հավասար հորը և Սուրբ Հոգուն այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։ Վարդան Վարդապետ Այգեկցի, բղծախոսների մասին, որոնք հայհոյում են Աստծուն։